Չեմ, պարոն Խաչատրյան։ Պարոն Աղաջանյան, եթե գնահատում ենք Արցախյան պատերազմի երրորդ փուլը, առաջին եւ երկրորդ, չնայած երկրորդ երևի կարելի է առանձին փուլել չհամատենք։ Չեմ լսում, իքս կամ։ Եթե մենք համատում ենք, այ դեպքում 15 վայրկյանից խնդրում եմ վերադարձնել պարոն Ռուբինը։ Ասմոսը։ Եթե վերադարձրեք 15 վայրկյանից պարոն Ռուբինը։ Կվերադարձնենք, հանգիստ։ Ուրեմն եթե համեմատում ենք Արցախյան պատերազմի վերջի փուլը նախորդ փուլերի հետ, ու բացի այն, որ սա միակ փուլն էր, որտեղ մենք պարտություն արձանագրեցինք, մի մեծ տարբերություն կա միջազգային արձագանքը. 1992-93-ին էլ էին թուրքերն ուզում զորք մտցնեին, կանխարգելվեց դա, ադրբեջանական ագրեսիայի տարբեր դրսևորումներ սանձվում էին, 16 թվականի ապրիլյան պատերազմը, թե տենց կոչենք, որը լուրջ փորձագետների կարծքով իրականում ռազմվետքը բոեմ էր, բայց էլի կանխվեց, այս փուլում միջազգային արձագանքը շատ պասիվ էր։ Մեր գործընկերները նշեցին, որ իմ համար միջազգային իրավունքը մեռավ, մյուս մեր գործընկերը նշեց, որ զարմանում էի, որ արևմտյան դիվանագետները հարցը Հայաստանը ներկայացնում էին որպես ագրեսոր երկիր։ Խնդրեմ ձեր անկեղծ կարծիքը, որ փուլում հայկական դիվանագիտությունը կիքս տվեց, ձախողվեց, որ մենք չունեցանք այն միջազգային արձագանքը, որը միշտ լինում էր, և դրանից կոնկրետ ինչ դասեր եք քաղել։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, հարցի համար։ Ես կուզեի, որպեսզի դուք մատնանշեիք 2016 թվականի քարոլյա պատերազմի համատեքստում տարբերվող միջազգային հանրության կողմից գնահատականների համեմատ վերջին պատերազմի, իսկ ինչ վերաբերվում է իմ գնահատականին, մասնավորապես թե որ պահին էր, երբ որ մեր դիվանագիտությունը կամ համենայն դեպս միջազգային հանրության ընկալմամբ այդ ճեղքումը տեղի ունեցավ, կամ այդ կետից այս կողմ անցնելը տեղի ունեցավ, իմ կարծիքով դա 2008 թվականի ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի կողմից ընդունված այն բանաձևները, ըստ որի պահանջվում էր հայկական զորքերի անվերապահ դուրս բերումը Արցախից։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ տեղից չխոսել, արձագանք։ Պարոն Աղաջանյան, գլխավոր ասամբլեայի որոշումներն իհարկե պարտադրող ուժ չունեն, բայց ավելի վատ որոշումներ են եղել 92, 93, 94, դրանից բացի եղել է նաև Լիսաբոնի գագաթաժողովը, բայց և այնպես դա չէր խանգարում միջազգային դիվանագիտությանը սանձելու ադրբեջանական ախորժակը։ Եթե 16 թվականի մասին հարց եք տալիս, ասեմ, որ 4-րդ օրը պարտադրվեց զինադադար, 4-րդ օրը այս անգամ զինադադար կամ հրադադար չպարտադրվեց։ Եվ էլի եմ ասում, ձեր գործընկերներին էի մեջբերում, որ ասում էր, արևմտյան դիվանագետները Հայաստանին ներկայացնում էին որպես ագրեսոր, 16 թվականին արևմտյան դիվանագետները Հայաստանին որպես ագրեսոր չէին ներկայացնում։ Համար եմ ուզում հասկանամ, որտեղ կոնկրետ Հայաստանի դիվանագիտությունը կիքս տվեց, և դրանից կոնկրետ ինչ դասեր են քաղել։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, դուք խոսում եք 2016 թվականի քարոլյա պատերազմից հետո Հայաստանին ագրեսոր չանվանելու մասին, և համեմատում եք 2018 թվականի կամ որ պայմաններում, չէ, դուք հենց նոր ձեր ելույթում դրա մասին էիք խոսում, չէ, դուք դրա մասին էիք նոր խոսում, կմիացնեք տեսագրությունը, չեն համարել, հիմա դուք ասում եք, որ 2020-ին համարել են, ոչ,
Հարգելի գործընկերներ, պարոն Վարդանյան, պարոն Խաչատրյան, պարոն Աղաջանյան, վերականգնեք։ Պարոն Աղաջանյան, պատասխան։ Պարոն Խաչատրյան, ես մեղմ ասած համաձայն չեմ ձեր հետ, որ 2016 թվականի պատերազմը, քարորյա պատերազմի ուրեմն հրադադարը պարտադրված է եղել։ Ես կտրականապես համաձայն չեմ ձեր հետ պնդման հետ, եւ ես կարծում եմ, որ դա պայմանավորված է եղել այլ հանգամանքներով, մասնավորապես խոստումներով, որոնք որ հետագայում թողնվել էին ըստ էության մեր քաղաքական իշխանության վրա, որը որ եւս կարելի ավելացնել այն հանգամանքներին, որը որ բերեց անխուսափելիորեն այս պատերազմը։ Շնորհակալություն, Քրիստինե Պողոսյան։